Շնորհակալ կլինեմ, ուրախ կլինեմ։ Կարելի է մեկ րոպե։ Հա, իհարկե։ Մենք ծանոթներ ենք։ Դեր պատգամավոր էր եղած ժամանակ։ Ուրախ եմ շատ։ Դուք մեզ համար, իմ ընտանիքի համար այնպիսի մի գործ եք կատարել, որ ես մինչև հիմա ձեր շնորհիվ ապրում եմ մեծ տանը։ Դուք եղաք վարչապետ, ես չեմ համարձակվել կամ ձեզ ասեմ, պարոն վարչապետ, խնդրում եմ, ձեր սկսած գործը շարունակեք, եւ այդպես կիսատ մնում է։ Խնդրում եմ ինձ 10-ից 15 րոպե ժամանակ ձեր ժամանակից հանդիպեմ ձեզ եւ ձեզ ասեմ այդ մասին։ Որտեղ Հիմա տեսեք, ձեր ազգանունը ի՞նչ է։ Բարսեղյան։ Տիկին Բարսեղյան, հիմա իրատեսական չի, բայց իմ օգնականը այստեղ է, Ես հասկանում եմ։ Իմ օգնականը ձեզ կլսի եւ մեկը ես ինչ որ լսեմ, հանձնարարելու եմ Իրան, իրեն գիտեմ։ կամ մյուս Եթե օգնական։ մենք տան, գիտեք քանի անգամ ենք մենք հանդիպել։ Այսինքն ինձ գրկած երրորդ մասի հրապարակից ձեր ելույթից հետո տարել եք մինչև մեր ավտոբուսի Հիմա էլ կարամ ձեզ գրկել։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։